Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, դուք միացել եք 21 TV-ին, եթերում օրը դարի առավոտյան ծրագիրն է, և ձեզ հետ են Լիան և Սուրենը, բարի լույս։ Բարի լույս, Լիա ջան, հարցնացա ես, նոր Լիան… Իմ ձայնից։ Քո ձայնից չէ, քո ձայնի հանգստության ներքո քնում էի արդեն, դու ուրացիր բարի լույս Սուրեն, հարցնացա, ես Արթուն եմ, այնպես որ ձեզ էլ գոչ եմ անում, որ արթնանաք, այո, թարմանաք, նախավարժան կանեք, թույլ սուրճ և թեյ պատրաստեք և համենակ մեզ հետ անցկապնելու այսօր։ Այսօր ամսի 20-ն է, օրը չորեքշաբթի է, աշխատանքային օր է, այնպես որ շուտ արթնացեք, միացեք մեզ, եթերում դրական մարդիկ են, դրական ծրագիրը, և ես երաշխավորում եմ, որ դուք կունենաք դրական օրվա ընթացք և ավարտ։ Այո, եթե Լիան երաշխավորում է, ուրեմն ես էլ հաստատում եմ, այո, հաստատում եմ և պատասխան եմ տալիս Լիայի տված երաշխավորված ծանկացած որակին, այո։ Շատ լավ, շնորհակալություն, շարունակելով առավոտյան ծրագիրը, ժամանակն է եթերը տրամադրելու բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Աշոտյանին, ով… Իր ժողովրդական մեթոդներով, խորհուրդներով անպայման կօգնի ձեզ այս կամ այն խնդիրը լուծելու, առողջական խնդիրը։ Պարոն Աշոտյան, եթերը ձերն է։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, օրներդ բարի, այսօր կխոսենք մի հիվանդության մասին, որը կոչվում է թրոմբոցիտոպենիա, այսինքն այրան ցածր մակարդելություն։ Այրան ցածր մակարդելությունը լինում է այն ժամանակ, երբ որ այրան ծավալի միավորում թրոմբոցիտների քանակը քչանում է, այդ ժամանակ առաջանում է վտանգ արյունահոսության և բարդություններ այն կանգնեցնելու համար։ Թրոմբոցիտոպենիան կոչվում է նաև թրոմբոցիտոպենիկ պուրպուրա կամ Վերնհոֆի հիվանդություն, Վերնհոֆը դա հեղինակն է, որը նկարագրել է այս հիվանդությունը։ Հիվանդությունը վտանգ է ներկայացնում այն տեսակետից, որ արյունահոսությունը երբեմն շատ դժվար է լինում կանգնեցնել, կամ հանկարծակի արյունահոսություններ կարող են լինել և կյանքին վտանգ սպառնալ, եթե այդ պահին օգնություն չկա։ Թրոմբոցիտոպենիան բուժելու համար պետք է օգտագործեն այնպիսի միջոցներ, որոնք դրդում են թրոմբոցիտների աճը, թրոմբոցիտների շատացումը, զարգացումը օրգանիզմում։ Թրոմբոցիտոպենիան կարող է լինել տարբեր հիվանդությունների ժամանակ և այս դեպքում օգնություն է հասնում ժողովրդական բժշկության դեղատոմսերը, դրանցից են մայրամախոտը, դուբրովնիկ, մայրամախոտը 3 ճաշի գտար, 5 լիտր եղման ջրի մեջ, չեփում եք դանդաղ 10 րոպե և ամպում եք 1 թեյի բաժակ օրը 3 անգամ քաղցած վիճակում կամ ուտելուց 30 րոպե առաջ։ Հարգելի բարեկամներ, սիլիկա ջուր, սիլիկա ջուրը դա կայծքարա ջուրն է, դրան մենք հետագայում կանդրադառնանք, շատ հզոր բուժական հատկություններ ունի և օգտագործվել է շատ հին ժամանակներից սկսած։ Այդ կայծքարը, որը այդ հաբետակարը խփում են և կայծը առաջանում, մի ժամանակ, երբ որ հանում լուցկի չի եղել, ապա օգտվել են այդ կայծքարից, խփելով երկաթին կրակ են առաջացրել։ Կայծքարաջուրը վերցնում եք 5-ից 6 գրամանոց կայծքարեր, շատ էֆեկտիվ է, արդյունավետ է, երբ որ նա լինում է սև կամ դարչնագույն, այդ ժամանակ նրա որակը ավելի բարձր է։ Կցում եք 3 լիտրանոց բանկայի մեջ, որտեղ ջուր է լցրած, մնում է 1 շաբաթ, կապում եք բերանը թանզիֆով, մարլայով և դնում եք լուսամոտի գոքին, որտեղ որ լուսավորությունը ավելի շատ է։ Կայծքարաջուրը արտադրելով այդ կայծքարերը, փոխելով ջրի որակը, նրա բևեռականությունը և այլը, և խմելով, կարող եք խմել օրը 1.5-2 լիտր, այսինքն երբ ծարով եք կարող եք խմել։ Նա դրդում է հարյունային համակարգը և շատացնում է թրոմբոցիտների քանակը։ Թրոմբոցիտների քանակը կարող եք շատացնել նաև ձիաձետով,
խոշ պալիվոյ, զիադրետը պարունակում է հենց ինքը կայց քարեր, այդ կայց քարերը լինում են նրա այդ հանգույցներում, որտեղ որ միացված է, այսպես մատանու նման, օղակների նման, մանրացած վիճակում զիադրետը երեք ճաշի գտա, լցնում եք 5 լիտր եղրման ջրի մեջ, դանդաղ եփում եք 10 րոպե, սառելուց հետո քամում և խմում եք 5 թեյի բաժակ օրը 4 անգամ քաղցած վիճակում։ Կապարի արմատը, կապարուս ռուսերեն, դա մենք կապարի մասին խոսել ենք, բայց ոչ արմատի մասին, խոսել ենք պտուղի մասին, կապարի արմատները մանր կտրտած վիճակում, դա ոգեթուրմ եք պատրաստում, մեկը 10-ի հարաբերությամբ, լցնում եք 70%-անոտ սպիրտի մեջ, 3 շաբաթ թրմելուց հետո կարող եք քամել և խմել 30 կաթիլ օրը 3 անգամ քաղցած վիճակում, 1 ճաշի գդալ ջրի հետ խառնած։ Հարգելի բարեկամներ, ձեզ առողջություն եմ ցանկանում, մինչ նոր հանդիպում, ես ուզում եմ ձեզ ցույց տամ իմ գիրքը, որը ամեն անգամ ցույց եմ տալիս, կոչվում է Ալկամա գիրքը, ունի գիրքը իր նկարազարդ պատկերասրահը նկարների, նկարների տակ գրված են 4-ը, 3 լեզուներով, հայերեն, ռուսերեն, լատիներեն, և ունի 4-լեզու բառարան, 4 լեզվով բառարան հետևում, նաև այդ բոլորից բացի անգլերեն, հայերեն, ռուսերեն, անգլերեն, և դու կարող եք օգտվել, այստեղ նկարագրված է մոտավորապես 170 հիվանդություն, տրված է նրանց համարոտ նկարագրությունը և բուժումը ժողովրդական բժշկության մեթոդներով։ Առողջություն ձեզ, մինչ նոր հանդիպում։Շնորհակալություն բժիշկ Աշոտյանին, ես վստահ եմ, որքան անհամբեր եք դուք, թե ովքեր են լինելու մեր այսօրվա հյուրերը և ինչպիսի ծրագիր ենք նախապատրաստել ձեզ համար։ Շուտով, բայց նախքան ներկայացնելը, շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեան Կետլովին, որ իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում և ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Սիրելի հեռուստատիտողներ, համացանցում գրում ենք Արլեան Կետլով և տեսնում ենք, թե ինչ բազմազան տեսականի կա Արլեան Կետլովում, իսկ այն ամենի ինչ տեղադրված է մեր տաղավարում, նույնը կա Արլեան Կետլովում, հենց որ մեր հաղորդման գլխավոր հովանավորին դուք նույնպես տվեք շնորհակալություն, շնորհակալ ենք։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտողներ, եւս մեկ անգամ լավ տրամադրություն մաղթելով շարունակենք մեր դրական օրը բարի թողարկումը։ Եվ արդեն ներկայացնենք մեր այսօրվա հյուրին, ով արդեն տաղավարում է, և նա հեղինակ կատարող Եվա Սուջյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Բարձրացեք, բարի գալուստ մեր տաղավար։ Շնորհակալություն։ Եկեք հենց ամենասկզբում սկսենք այն խոպոպիկներից, որ մեր հեռուստադիտողը սովոր է, եթե ասում ենք Եվա Սուջյան, տեսնեն խուճուճ կանգուր մազերով ակտիվ աղջիկը, ակտիվ աղջիկը կա, բայց կանգուրները չկան։ Այո, այսօր կանգուրներին հանգիստ եմ թողել, առավոտյան ավելի որոշեցի հանգիստ լինել։ Ամեն դեպքում ասենց նույնպես շատ գեղեցիկ եք, Եվա ջան։ Շնորհակալ եմ։ Եվա ջան, ինչպիսի զբաղվածություն ունեք հիմա դուք։ Տվյալ պահին աշխատում եմ նոր խմբիս հետ, որ կոչել են Queens, Queens թագուհիներ, բոլորս աղջիկներ ենք խմբում, աշխատում ենք երեկոյան ծրագրից մեկում, տենց շատ հավես ծրագիրը։ Ինչ երգեր եք ներկայացնում։ Cover-ներ, ճիշտ ասած, և կարծում եմ, որը ժամանակ հետո հեղինակային երգեր էլ կունենանք ծրագրին, և պատրաստում ենք համերգի այդ ծրագրի շրջանակներում։ Queens-ը քանի աղջիկներից բաղկացած խումբ է։ Մենք Queens-ով 6 հոգի ենք։ 6 աղջիկներ։ 6-ը երգիներ։ Չէ, 6 երաժիշտներ ենք, այսինքն ես եմ երգում մենակ։ Հա, միակ կատարող երգչուհին դուք եք։ Հրաշալի աղջիկներ, ովքեր տիրապետում են երաժշտական գործիքներին, ում կարելի անվանել, հա, բենդ, այո, խումբ։ Հրաշալի է։ Շատ հետաքրքիր։ Բացի ամենից, թագուհիներ։ Ուղղակի կարճ ասած թագուհիներ, եւ պատրաստվում եք Queens-ով, հա, ունենալ համերգային ծրագրեր։ Կարծում եմ, այո, շուտով կունենանք նաեւ համերգային ծրագրեր այդ խմբով։ Դեռևս այսքանը։
Արիկ մի փոքր էլ հետ գնանք, հա, երկու ամիս որ հետ են գնում, երաշխիքյանը պատրաստվում է մենահամերգի, շնորհակալական մենահամերգ զինվորների համար, հա, այդ խորագիրը, խորագրի ճակերտները բացենք, որտեղ կայացավ համերգը, ովքեր էին, հա, գործընկերները եւ հովանավորները ու վերջի վերջո շնորհակալությունը տեղ հասավ թե ոչ։ Այո, փարկաստը տեղ հասավ, իրականը շատ լարված ժամանակներ էին այդ ժամանակ, մի 5 ամիս առաջ էր, ես ունեցա պրեմիերա, Գորի հետ տեսալով հովակ վերջապես նկարեցինք, որովհետև ամեն անգամ երբ հարցազրույցների էի գնում, պարտադիր այդ հարցը կար, այո, այս պահին իմ հեղինական երգը Գորը համաձայնեց սիրով երգել ինձ հետ։ Այսպիսով մենք նոյեմբերի վերջ ունեցանք մենահամերգ, երբ որ ես պրեմիերան եղավ Տեսա Հոլովակի եւ որոշել էի շնորհակալական համերգ ունենալ, բարեգործական ասելով հենց դա էր կրում, անունը մի դաթարիր երազել, որով ես փորձում էի իմ շնորհակալությունը հայտնել մեր զինվորներին ծանր պատերազմական օրերից հետո։ Բրավո, շնորհակալություն։ Դա որ ամսին էր, նոյեմբերի վերջ։ Այս պահին ես դա թողել եմ, այսինքն ուզում եմ տարբեր քաղաքներում, մեր Հայաստանում շրջակայել իմ խմբի հետ։ Ուզում ես շարունակական լինի այդ հանգանցը։ Այո, ուզում եմ, որտեղ շատ հաջողված համերգ էր, իրականում շատ զինվորներ, ովքեր որ մասնակցել էին, և կային մարդիկ, ովքեր կորցրել էին այդ ժամանակ իրանց երեխաներին, նորից եկել էին այդ համերգին, և ինձ համար մեծագույն պատիվ էր իրանց համար ելույթ ունենալ իմ երգերով։ Եվա ջան, համերգը շարունակական դարձնելու համար քեզ ինչ է անհրաժեշտ։ Հովանավոր։ Այո, դա շատ, ճիշտ ասած, այդ համերգի համար շատ ընկերներ ինձ աջակցեցին, հենց այդ համերգասրահը, որ ինձ մեծ սիրով տրամադրեց, պլատֆորմում ա եղել համերգը, ընկերները օգնեցին, որ դա կայանա, մեծ համերգ էր, մոտ 600 հոգի մարդ կար։ Բայց այս դեպքում, քանի որ պլանավորում եք քաղաքից դուրս, հա, այցելել տարբեր համայնքներ, միայն ընկերների օգնությունը բավարար չէ։ Բոլորովին բավարար չէ, դրա համար մեզ պետք է հովանավոր, որպեսզի մենք կարողանանք այդ շնորհակալությունը տարբեր քաղաքներում, հենց մեր Հայաստանում եւ հետագայում Հայաստանից դուրս մեր հայերին։ Շատ լավ, իսկ այդ ծրագիրը ունի անվանում, ունի էջ, հա, որ կարելի է, եթե ես ցանկանում եմ կատարել բարեգործական ինչ որ ներդրում, մտնեմ այդ կայք, կա։ Չէ։ Չէ, դեռ նոր։ Ոչ։ Հա, ոնց որ այդ համերգից հետո դեռ նոր ես պետք է արդեն շուտով տեղի կունենա այդ համերգի վիդեո տարբերակը, արդեն կցուցադրենք YouTube-ում։ YouTube-ում, այո։ Հետագայում արդեն հուսով եմ կհայտնվեն բարեգործները, ովքեր որ կօգնեն կաջակցեն ինձ այդ մեծ համերգը։ Իսկ որ հարթակներում կարելի է քեզ հետ կապ հաստատել, որտեղ ես ավելի ակտիվ գործունեություն վարում։ Դե Instagram, Facebook միշտ կա իմ համերգները, եւ այս համերգի մասին էլ շատ խոսակցություններ եղել են YouTube։ Ակտիվ ես։ Այո։ Հրաշալի է։ Գրում են Եվա Սուջյան։ Այո, գրում եմ Եվա Սուջյան, եւ իմիջալյոց Եվա Սուջյան մեր Հայաստանում չկա։ Միակն է։ Ես շատ հեշտ է քեզ գտնել։ Այո, ինձ շատ հեշտ է գտնելը, այդպես ստացվեց։ Եվա ջան, մի հատ ինձ կհիշեցնես քո Գորի երգի վերնագիրը։ Այո, հանձնվում եմ։ Հանձնվում եմ։ Ինչի՞ է հանձնվում։ Հա, հենց դա էի ուզում։ Հա, ինչի՞ է։ Երգը իրականում չէ գրել երգը։ Ես եմ գրել երաժշտությունը, խոսքերի հեղինակը քույրս է, Աստղիկ Ավետիսյանը, մենք միասին որոշեցինք, այսինքն ես պատմեցի ինչի մասին եմ ուզում երգել, եւ քույրս գրեց բառերը, ինչու հանձնվում եմ։ Երկը հոգևորի երգ է իրականում, եւ ես համերգիս էլ շեշտեցի, որ եթե հանձնվել, ապա հանձնվել միայն Աստծուն։ Աստծուն։ Հրաշալի է, իսկ ինչպես եղավ առաջարկը Գորին, առաջարկը քեզանից էր, եւ հետաքրքիր է ինչպես դա ընդունեց Գորին, ինչպես որոշեցիր, որ երգը հենց պետք է ներկայացնես զուգերգ տարբերակով ու հենց Գորի հետ։ Դե անկեղծ ասած, ես ինչքան ինձ հիշում եմ, ես Գորի հետ ուզում եմ դուետ երգել։ Ու չի ստացվում։ Ամբողջ իմ հիշած տարիները դրա մասին էր, ու մենք միշտ զրուցում էինք Գորի հետ, որ անպայման այդ օրը կգա, մենք կերգենք զուգերգ։ Այս անգամ մի քիչ օգտագործեցի իմ մեծ քուր լինելու
Որոշումը կայացրեցիր եւ նա այնտեղ չուներ վարանելու։ Հասկացի, եվ այս համերգի հետ շատ համահունչ էր, այսպիսով զանգահարեցի Գորին, Գորը ասաց, որ զբաղված է, հիմա չի կարողան, ես Գոր, հիշի, որ ես կոմես քուրն եմ, ես շատ եմ սիրում, հետո ասեց, որ ես դուետներ չեմ երգում եւ Չիլի դիպան, էտել օգտագործեցի։ Միգեր պես մի սինգլը ստացել եք։ Ստացանք միգեր, էլ վսո։ Էլ վերջ չէ։ Ինչ հետաքրքիր է, չէ, աշխատանքային ռեպերտուարի պատճառով մարդը ստիպված է լինում մերժելու ամենահարազատ մարդուն, հա, քրոջը եղբորը հարազատի։ Հաստատի չմերժեց, շատ բարի գտնվեց։ Չէ, իրականում նման դեպքեր լինում է, որովհետև կան շատ հետևորդներ, երբեմն նեղանում են ինչ-որ ֆակտորից, հայտնի մարդու կողմից, օրինակ, ինչու ես մերժում իմ հետ ունենալ հարցազրույց կամ ունենալ զուգեր կամ հա ինչ-որ խաղ, երբեմն լինում են դեպքեր, որ անհատը իր ռեպերտուարի մեջ չի տեղավորվում։ Այո, պատահում է։ Հա, մարդկա զուգերքով հանդես չի գալիս, մարդկա հարցազրույցների չի այցելում։ Ինչևէ, քեզ ոչ ստացվեց։ Այո։ Դե ինչ նորհավորում ենք նախ երգի, հա, տեսահոլովակի կապակցությամբ, երկրորդը վերջապես Գորի հետ զուգերք ունենալու կապակցությամբ։ Այո, իսկ ինչ վերաբերում է տեսահոլովակին, միտքը ումներ, որքանով Գորը մասնակցություն ունեցավ տեսահոլովակի երաժշտության կամ խոսքերի աշխատանքների մեջ։ Անկեղծ այս երգը ավելի շուտ էր դուրս եկել, ես էի կատարում մենակ, հետո հենց այս երգը ընտրեցի, Գորին ուղարկեցի, Գորը միջատ էր սիրում էր այս երգը, այսպիսով մենք որոշեցինք միասին երգել, տեսահոլովակներ էլի ընկերներով հավաքվեցինք, Գևորգ Հայրապետյանը նկարեց, ռեժիսորը, Արտյոմը, Սարիբեկյան օպերատորը, դեպս մենք ընկերական վիդեո ունեցանք տեսահոլովակ։ Շատ լավ։ Ընկերների դարա։ Ամենակարևորը դուք ստացել էիք, հա, Գորի օքեյ է, հա, հան ու ունեք դուք զուգերք արդեն Փառք Աստծո առջևում շատ ու շատ համերգային ծրագրեր կլինեն ու ինձ շատ հետաքրքիր է, Սուրջան, Գոր, մենք շատ հաճախ ենք տեսնում, հա, պոստերներ, որ համերգներ ունի, այդ համերգներին դու քո մասնակցություն ունենում ես հենց այդ զուգերքով, թե ոչ։ Չէ, չէ, չեմ ունենում, ուղղակի որպես հանդիսատես գնում եմ լսում բայց Եվայի համերգներին Գորը կունենա մասնակցություն այս զուգերքով։ Այո, բայց դեպ Գորը եկել էր այդ համերգին, երգեց իր երգերը, այո, եւ այս երգը մենք որպես տեսահոլովակ ներկայացրեցինք այդ օրը։ Շնորհակալ եմ, շնորհավորում ենք, որ ականջնել կանչի, մեր լավ ընկերը։ Ողջունում ենք Գորին եթերից, կարծում ենք Գորը հիմա արթնացել է եւ դիտում է մեր առավոտյան ծրագիրը։ Եթե ամփոփենք, առաջիկայում սպասվում է համերգային ծրագիր Queen's խմբով, եւ եթե գտնվի առաջնայինք, հա, մի փոքր էլ առաջնայինք եւ լավատես օրենայինք, կհայտնվի հովանավորը եւ շարունակական բնույթ կգրի քո բարեգործական համերգային ծրագիրը Հայաստանի համայնքներում։ Այո, շնորհակալ եմ շատ։ Մենք նույնպես շնորհակալ ենք, որ դու այսօր մեր տաղավարում ես, քեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, նոր երգեր, տեսահոլովակներ եւ քո ծրագրերին իրականացում։ Շնորհակալ եմ։ Ահա, իսկ այս վերջի հատվածում, մինչեւ որ գովազդը արդեն եկել է թակումա մեր դուռը, ինչ որ ակապելա երգ մի հատված, մեր համար կերգես, մեր տաղավարում։ Սիրով։ Ես սիրած բանն եմ։ Amazing grace, how sweet the sound that saved a wretch like me. I once was lost, but now I'm found. Was blind, but now I see. Շատ սիրուն ձայն ունեք։ Եվ անց երկեցիր գովազդը հետ գնաց։ Ես կգնամ, թող այդ աղջիկը երկի։ Շնորհակալություն որչում եմ։ Ձեզ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք, հաճելի էր շատ։ Եվա ջան, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր հետևում են սպորտային իրադարձություններին, հաստատ գիտեն, որ գիտեիք, որ վերջերս մոլերից մեկի տանիքում Այկի կենդո կարատեի ֆեդերացիան անցկացրեց ցուցադրական գեղեցիկ մարտեր, ցուցադրական հնարքներ եւ այդ ամենը ողջ քաղաքում դրա մասին էին խոսում այդ օրը։ Ես շատ ուրախ եմ, որ Այկի կենտո կարատեի
Հայկի Ֆեդերացիայի նախագահն մեր շատ լավ ընկերն է Դավիթ Հատանեսյան, ում մենք խոստացել ենք, որ ինչ կերպ կարողանանք, հիշում ես մեր նախորդ զրույցը, Լիա, մենք աջակցելու ենք ինֆորմացիոն կերպով, ու այսօր Արտակ Բալայանը, Միքայել Կարավարիչյանը եւ Վարդուհի Բաղդասարյանը եկել են մեր տաղավար խոսելու հենց այդ օրվա այդ գեղեցիկ միջոցառման մասին։ Բարի լույս։ Բարձրացեք։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Հրաշալի։ Կհիշեցնեք, երբ էր ցուցադրական մարտը տանիքում։ Ուրեմն ապրիլի 10-ին տեղի ունեցավ Գարաժ Մոլի տանիքում, հենց Գարաժ Մոլի գավաթի խաղարկությունը, որին մասնակցում էին Հայաստանի բոլոր մարզերից մեր մասնաճյուղերը եւ տարբեր ակումբներ, ինչպես նաեւ Երևանի մասնաճյուղերից։ Եղավ շատ մեծ շուկով բացում, շատ լավ կազմակերպված, եղավ շիվարիներ, այնտեղ ցուցադրական կատաներ, մենամարտեր, մեր մարզիկների ներկայությամբ եւ նրանց մասնակցությամբ, այդքանը։ Արտակ ջան, ի՞նչ է նշանակում շիվարիներ։ Շիվարին դա քարերի կոտրումն է։ Այն կարող է ոչ միայն քար լինել, այլ ինչ որ առարկա, որը որ կոտրվում է, դա շիվարին է։ Հայոց ցենցին անում, ցենց միջտեղից խփում երկու մասիա բաժանում։ Այո, այո։ Ես միշտ մտածել եմ, որ քարերը կպցրած է ինչ որ ընդեղ հատուկ, արդեն նախապես ջարդած է, ցենց թեթև սոսինձով կպցրած է։ Եթե ճիշտ տեղում ցենց հարվածում ես, ուժեղ ինքը բացվում է, չէ՞։ Չկա ցենց բան, կարող է կազմակերպենք տեսնենք, որ այդպես չի։ Ո՞նց է կանի։ Դրա համար լուրջ պարապմունքներ են անցկացվում, կատարվում է մեդիտացիա մինչև կոտրելը, որպեսզի մարզիկը կենտրոնանա եւ տեսնի ոնց է հարվածը քարի մեջով անցնում, մինչև հարվածելը։ Մի վարկյան, եթե ճիշտ եմ հասկանում, մեդիտացիայի ներշնչանքի եւ պատկերացումի միջոցով հնարավոր է երևակայորեն ներթափանցել քարի ներսը եւ բաժանել երկու մասի։ Այդ դեպքում ես կարող եմ նույն բանը, եթե տեխնիկան տիրապետեմ, սուրենին բաժանեմ երկու մասի։ Այո, կարող ես։ Անկեղծ, դու կարող ես տեխնիկային չտիրապետել, սուրենին բաժանես 2-3-4-ին։ Պարապմունքներ են պետք դրա համար անցկացնել։ Եթե իմանամ դա իրականացվի մի հայացքի կամ հպումի միջոցով, կգամ պարապմունքներ։ Սուրենն էլ հեշտ չէ տենց կոտրել, իմ կարծիքով։ Ջան, մերսի, Արտակ ջան, մերսի։ Ձգվեց։ Վարդուհի ջան, ինձ խնդրում եմ բացատրիր, թե ինչ է նշանակում ցուցադրական մարտեր։ Դա մրցույթ չէր, այլ ցուցադրական մրցույթ էր, հա, մարտեր։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Այո, դա ցուցադրական մենամարտ էր, որի ժամանակ երկու կամ երեք մարզիկներ միասին ցուցադրում են ինչ-որ մենամարտ կամ կատա են անում։ Այսինքն մրցույթ չի պահանջվում, որ մեկը պետք է պարտվի եւ մեկը պետք է հաղթի, այլ ուղղակի ցուցադրում են հմտություններ։ Այո։ Ճիշտ եմ հասկացել։ Ես նշեմ, այդ ցուցադրական մենամարտերը եղել են մրցումից առաջ։ Այսինքն բացման շոուն է եղել, իսկ շոուից հետո եղել են մենամարտեր։ Դուք բացման շոուի մասնակիցներ եք, ովքեր ցուցադրական մարտերն են, հա, իրականացրել։ Շատ բարձր։ Որից հետո եղել են մենամարտեր, մարզիկները իրենց քաշային կատեգորիաներում։ Իսկ որ տարիքային խմբերն էին մենամարտում եւ ինչ քաշային կատեգորիայի մասին խոսեցիք։ 4 տարեկանից սկսած մինչեւ 18 տարեկան, արդեն 21 կիլոգրամից մինչեւ 65, հա, այդպես։ Ըստ տարեկանի խմբի, ըստ քաշային կարգի, այդպես մարզիկները արդեն մենամարտեն ու հասկացնեն էլի, ով է ուժեղ, ով ինչ սխալների վրա պիտի աշխատի, այդպես։ Միքայել ջան, դու ո՞ր Երևանի, ո՞ր շրջանի մարզիչներից ես, այ գիտեմ, որ երեքդ էլ սև գոտիների տիրակալներ եք, հա, այսպես ասած։ Կզգուշանա։ Հա։ Առհասարակ մարզիչներ ենք, Երևանի կոնկրետ Դավթաշենն է մարզել երկար ժամանակ, այսպես ասեմ, ճիշտ ես չեմ մարզում ինչ-ինչ պատճառներով, բայց երեքս էլ ալիվում ու Երևանի բոլոր ակումբներում, հա, հաթի մասնաճյուղում, թեկուզ Ավան, թեկուզ Դավթաշեն, բոլորս էլ լինում ենք, հա, մեր սաների երեխաների հետ, այդպես սեմինարներ ենք անցկացնում։ Այս մի խոսքով մեր փորձը այն ինչ որ սենսեյ Դավիթն է մեզի տվել, 5 տարեկանից իրա մոտ եմ, ես Արտակն եմ, արդեն մի քիչ ուշ եմ ացել։ Մի խոսքով այն ինչ որ սենսեյ Դավիթից ենք սովորել, այդ մեր սովորածածը տալիս ենք այդ թազ սերումներին, մատաղ սերումներին։ Այդպես ընդհանուր Երևանով ամենտեղ էլ լինում ենք, էլի։ Շատպես մազի շուտ։ Ինչ է հետաքրքիր է, սև գոտի գրող այս, հա, երիտասարդները
ինչ երաժշտական ճաշակ ունեն։ Թեմայից դուրս հասկանանք, թե ինչպիսին եք դուք Արորիայում, ինչ եք սիրում լսել, որովհետև ես կցանկանամ, որ ձեր ընտրությամբ որևիցե մի երգ մենք լսենք եթերում։ Այո, բայց հիմա պետք է քննարկենք, հա, գտնենք ոսկե միջինը, որովհետև 300 ունենք մեկ երգին հարավում։ Բայց ունենք 1.2 տղա։ Օդեոս սկսել հասին, բոլորս պիտի պատասխանենք, հա։ Ինձ հետաքրքիր է, կա տարբերություն։ Կա երգ, որ դուք ուղղակի լսում եք։ Նայեք, մարզման համար ես էի, որ խոսում եմ, փորձեմ պատասխանեմ, ինքն էս է ասել, ասեմ։ Կոնկրետ ես օրինակ սիրում եմ ռեպը, old school-ը, հա։ Ինքը ավելի, ասենց ասած, բիթով որ լինի, ավելի ինքը տրամադրում է մարզմա։ Մոտիվացնում է, որ մարզվես, հասկացա։ Մոտիվացնում է, որպեսզի մարզվենք, ու այդ հոգնեցությունը, երաժշտությունը ահա որ կարևոր է, հա, եթե երաժշտությունը չլինի, ասենք, պրոստը պարապունք լինի, ավելի շուտ կարաս հոգնես, երաժշտությունը լինի, երաժշտությունը քեզի համել էներգիա է տալիս, ու արդեն ամեն մարդ կարողա թեկուզ պարով, թեկուզ նանով։ Արտակ, ինչ կասես։ Ես ցանկացած երաժշտություն լսում եմ։ Ցանկացած։ Իմ համար տարբերություն չկա։ Վարդուի դու չխափ ես, եթե դու ռոմանս ես լսում, ասա որ ռոմանս ես լսում։ Չէ։ Չէ, ես էլ տարբեր իրավիճակներում տարբեր երաժշտություն։ Դե քանի որ դուք տարբեր եք երկուսը, դեռ հիմա դու ընտրի։ Օրինակ մեր որ մարտարբեստի հա ներկայացուցիչներ ենք, ավելի ճիշտ է որ ռեպը ասենք օսկուլ լինի, կարանք միած երկ լսենք։ Ահա։ Եթե Dr. Dre։ Ինչ ինչ Tupac California Love։ Որ օրից մի օր կարող է California լինենք, էլ է մեր ցուցադրականները, թեկուզ մեր այդ մարտիները կազմակերպեն California-ն։ Իսկ Երևանյան Love չկար։ Լիա, դու հիշում ես Արտակի մականունը։ Մի ռոպե, Արյուց Վագր։ Մոտ է։ Չէ։ Գազան։ Գազան, հա դա գազան է, էլի։ Արյուցն էլ Վագրն էլ գազան է։ Ու գիտես մականունը դես նոր Միքայելը ասեց, չէ՞, որ 5 տարեկանից սենց է Դավիթ Աթանեսյանի մոտ ենք, հա, հաճախում պարապմունքի։ Հիմա Դավիթի մականունը պետք է ասեմ։ Դավիթի մականունը չեմ կարող ասել, որտեղ իր սաներն են, ու ճունի մականուն Դավիթը, ես ինչ կան գիտեմ, ես էլ գիտեմ մի։ Չէ, հասկանե գազանի վերևը։ Գազանին 5 տարեկանում են կնքել այդ մականունը, այնպես չէ, որ հիմա հասկացած չէ, երեխա ժամանակվանից իմ արտակին ես շատ սիրում ու ոգևորում եմ ու ուրախ եմ, որ այսօր հենց դուք եք մեր տաղավարում, որովհետև իրոք, որ օրինակելի մարդիկ եք արտակի վերաբերյալ, չեմ էլ ուզում բացարձակ խոսեմ, որովհետև պատերազմի մասնակից ուժեղ տղա ու ամենահետաքրքիրը այն է, որ իրանք էլ իրենց ցաներին են սովորացնում, որ պետքա պայքարեն, պետքա պաշտպանեն հայրենիքը, պետքա ամենակարևորը էլի հոգեբանա, խրատական, դաստիարակչական այդ վիճակը, որ դուք ստացել եք ծեր սենսեից ու փոխանցում եք արդեն եկող սերունդին։ Շատ ապրեք դուք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Լիա ջան։ Ինձ, գիտեք, քանի որ մրցույթի թեման դեռ չի փակվել, ինձ հետաքրքիր է, որ համայնքներն էին հաղթող։ Ես նշեմ, հա, ուրեմն թիմային առումով առաջի հորիզոնականը զբաղեցել էր Երևանի կենտրոնական մարզադպրոցը, երկրորդ հորիզոնականը զբաղեցրել էր Գավառի մարզադպրոցը, իսկ երրորդ հորիզոնականը Իջևանի մարզադպրոցը։ Մի հատ էլ կշեշտես, խնդրում եմ։ Առաջ Երևանի կենտրոնականը, երկրորդը Գավառի մարզադպրոցը, երրորդը Իջևանի մարզադպրոցը։ Գիտեն։ Այսպեսի մի հատ դետ առագծվում, որ քարտեզով նայում ենք, հա, ուժերները, հզորները այս հատվածում են։ Եվ նշեմ, որ մայիսի 15-ին մենք ունենք որակավորման քննություններ, հիմա մարզիկները պատրաստվում են մենամարտերից հետո կատարվելու է մայիսի 15-ին որակավորման քննություններ, գոտու քննությունը։ Որին մասնակցում են ովքեր։ Որին մասնակցում են բոլոր մարզիկները։ Հա, միայն մարզիկները։ Իսկ մարզիչները, եթե իրենց ժամանակն է արդեն, իրենք որակավորում են ստանում ավելի բարձր աստիճան։ Հիմա միայն մարզիկների համար։ Այո։ Իսկ ինչ որակավորումներ կարող են ստանալ մարզիկները։ Մարզիկների որակավորումը սկսվում է 9-րդ քյուից, այսինքն սպիտակ գոտուց մինչև առաջին քյու, շականակագույն գոտի, առաջին քյուից հետո էլ արդեն առաջին դան սև գոտի վարպետական աստիճան։ Հա, մանուշակագույնը, հետո սև։ Մանուշակագույնը, շականակագույնը։ Վայ։ Մեզ ուղղակի մանուշակագույնը պետք չունեք։ Շականակագույն, հա, հասկացա։ Հա, եւ հետո սևնը։ Ես շականակագույնը։ Դեռ մեջտեղը որտեղ դու մանուշակագույնը գտա։ Դե ուզում էի տեսնել, որովհետեւ ես օրինակ մանուշակագույն գոտի։ Ես գույներից եմ։ 7-րդ դանը։ Հա, մոտ էլի, հասկացար, հիմա խի է մանուշակագույնը վրա։ Հասկացա։ Դու որ դան ես։
Ես մայիսի 15-ին մասնակցել ես որակավորումին։ Հա, հա, անպայման եւ պայքար։ Դուք անցած անգամ մեզ խոսք էիք տվել, որ գալեք մեր մրցումների։ Վայ, սուրեր, ես նոմա պետք է չփոքրի։ Ես դե փիշեցի, բայց դուք չեք այկ այդ մրցումների ժամը։ Որովհետեւ մեզ տեղյակ չեք բերել, դե որ ճիշտ ենք։ Ինձ տեղյակ պահել էին ճիշտ։ Ամբողջ համացանցը ուղղակի երում էր մեր մրցումների համար։ Ես համացանց շատ չեմ օգտվում։ Ամսի 10-ին գարաժ մոլի տանիքում կազմակերպված է Հայկ կենդո կարատեի։ Արտակ ջան, կարող եք չէ հրավիրել տեղեկացնել, այն որ իրան հրավիրել եք ինքան պատասխանատու է ուղղակի։ Ես հրակից ինչ եմ, ինձ որ հրավիրեի կամ տեղեկացնեք, ես կգայի։ Լավ, մյուս անգամ տեղեկացնել եմ։ Արտակ ջան, այդ օրը հարմար չէր, բայց, ես ասում եմ, ես էլի ձեզ հետ եմ, ինչքան հնարավորը, ոնց կարողանամ աջակցելու եմ ձեզ, որովհետև դուք առողջ ապրելակերպի ջատագողներն եք, դուք ինձ շատ դուր եք գալիս ձեր ամբողջ ֆեդերացիայով, որտեղ շատ կազմակերպված կերպով ամբողջ քաղաքը խոսում էր հենց այդ որակավորման ցուցադրությունից։ Տեսա նյութ կա։ Վերջապես կարող ենք տեսնել ու պատկերացում կազմել։ Ինչ էի դեմ։ Վերջնական այդ պատկերացումը կարող եք դուք կա՞ք, չէ՞, տեսանյութի մեջ։ Հա։ Դե մի հատ կարո՞ղ ես Վարդուի ջան հայտարարել, թե ինչ տեսանյութ ենք դիտելու եւ բոլորս միասին դիտենք։ Դիտելու ենք մեր բացման միջոցառումը, որտեղ ինչպես նշեց մեր Արտակը, լինելու են եւ շիվարիներ, եւ ցուցադրական մենամարտեր եւ կատա։ Շնորհակալություն։ Մինչև մեր հեռուստադիտողը կդիտի այդ գեղեցիկ ռեպորտաժը, ես այստեղ Լիայի հետ մի քանի շիվարիան եմ։ Վստահ ես, ես եմ մեդիտացիան հիշում եմ։ Ես էլ եմ հիշում։ Գնաց։ Գնացին։ Չկա։Տեսանյութը եւ արդեն ունենք հստակ պատկերացում, թե ինչ է իրենից ներկայացնում, թե մրցույթը, թե ցուցադրական մենամարտը։ Այո, ինչ բառեր շտարով։ Շիվարի։ Եվ շիվարը, հա, որին դեռ մենք չենք տիրապետում Սուրենարի խոստովանին։ Ես ասեմ, ես ուղղակի շիվարել եմ։ Շարունակելով առավոտյան ծրագիրը 21 TV-ի եթերում, ընկերներ, ժամանակն է խաղալու։ Սուրենը ասում է ժողովրդականասույթ, ասացվածք, եւ դուք փորձում եք մեկնաբանել, ինչպես ցանկանում եք կամ ինչպես հասկանում եք։ Լավ։ Արդյոք պարապել ես։ Նախորդ անգամ էլ ունեինք, չէ՞, սենց բան։ Ոչ, չունեինք նախորդ անգամ, չկար։ Իսկ այսօրվա ասույթ, ասացվածքս այսպեսին է. Լավ է տանը նստել ցանց կարկատել, քան ծովափին ձկների մասին երազել։ Հա։ Լավ է տանը նստել ցանց կարկատել, քան ծովափին նստել երազել ձկների մասին։ Այսինքն պետք չի երազել, պետքա գործել ավելի շատ, մտածել ու աշխատել, ինչ որ նպատակ դնել ու հասնել դրան, ոչ թե մտածել, նստել ու երազել, կապիտ ասած նստես թախտին, սպասես բախտին, այդպես չէ՞ էլի անել։ Ճիշտ է, պետք է գնալ նպատակի հետևից։ Շնորհակալություն Արտակ ջան, մենք կուացածենք քո պատասխանով։ Վարդուհի։ Նույն ձև, ես էլ եմ այդպես կարծում, որ ավելի լավ է գործով ապացուցել, գործով ցույց տալ եւ գործել, քան նստել եւ սպասել ինչ որ մի բանի, որովհետեւ սպասելը մի գուցե ավելի երկար կտևի։ Խնդրեմ։ Միքայել ջան։ Միքայել։ Հա ջան, դե ինքնես արդեն ասեցին, ես ինձ իրենց կարծիքին համակարծիք եմ իրենց ասացին, որտեղ պիտի առաջին առաջինը ոնց որ ցանցը ունենենք, որ նոր գնանք զուգը վորսենք, էլի։ Հիմքը ունենանք, որ հետո նոր արդեն այս փուլեր ասենք արդյունքներ գրանցենք, մեր ուզածին հասնենք։ Այո, գործը վերցրու ձեռքդ։ Իսկ դնականը գործանք, հետո նոր սպասենք արդյունքին, այդպես։ Դե չէ։ Գեցեք։
Մեր մոտ գաղափարախոսության առումով նենցա, որ մենք եթե ինչ-որ միտք է մեկը արտահայտում, մենք բոլորս համամիտ ենք դրան։ Որտեղ ճիշտ միտքն է արտահայտում, ճիշտ ասած, դա ամեն համակարծիքը։ Միշտ արտահայտում է ճիշտ միտքը Այո, մերնը, այո, իսկ Լիա ջան, դու չես ուզում երկու նախադասությունով մեկ նպանել։ Չէ, Արտակ ասեց մեկը, որ մի բան ասում է, մնացածը համաձայնվում են։ Ջան, Արտակ ջան, դու չես գնալ։ Մենք ենք լավ մարզիկները, շատ հեշտ ու արագ սովորում ենք։ Այո, պետք է մարդը լինի ձեռնարկող, միշտ եղեք ձեռնարկող, գործը վերցրեք ձեռքներդ և իրականացրեք այն անելիքը, որը որ պատրաստվում եք կամ այն երազանքը, որի մասին որ երկար պլանավորում եք։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, մրցույթներ, հետևողական հաղթանակներ և ուղղակի միշտ եղեք առողջ, երջանիկ և հաջողակ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր հյուրերը Այգի Կենտո կարատեի ֆեդերացիայի կարկառուն դեմքերն են, առաջատար վարպետներ են ու մենք իրենց շատ սիրում ենք ու ողջունում ենք, միշտ ձեզ հետ ենք, ապրեք միշտ առաջ, հաղթանակն է սպասում։ Այո։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հեռուստադիտող, մենք շատ ուրախ ենք, որ ձեր առավոտը վստահել եք հենց մեզ 21 TV-ին և շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեան Գետլովին, որի իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում և ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեան Գետլովից դուք կարողանում եք ձեռք բերել խնձորի տեսականի, բնական յութերի տեսականի, մեղը, չրեր և շատ ավելին։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում ենք, որ միշտ շփտակ, եթե միշտ չէ, այս պահին գոնե մեր համար մի հատ շփտացեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն և հաջողություն։ Կհանդիպենք վաղը։